Բարեկամներ, ահա թե ինչ է ասվում Երեմիա 12:12-ում. «Անապատումը բոլոր բլուրների վրա ասպատակներ եկան, որովհետև Տիրոջ սուրը ուտում է երկրի մեկ ծայրից մինչև երկրի մյուս ծայրը, խաղաղություն չկա ոչ մի մարմնի համար»։ Ամեն ինչ, ինչ Աստված ցանկանում է, այն կատարվում է։ Նա ցանկանում է իր խոսքը իրագործել նաև քո կյանքում։ Կարդա և ապրիր Աստծո խոսքին հետևելով, որպեսզի գտնես քո փրկությունը։ Նրանք, ովքեր կհավատան, երկնային կյանք կվայելեն։ Դիտենք այս հրաշալի վկայությունը։ Քույրիկ, անցեք այս միջանցքով։ Սկզբում ցույց տվեք, ինչպես էիք քայլում հենակով, երբ եկաք այստեղ։ Որքան ժամանակ է, ինչ այս հենակն օգտագործում եք։ 7 տարի։ Ինչքան։ 7 տարի։ Ինչու։ Մոտոցիկլետի վթար։ Մոտոցիկլետի վթար։ Այո։ Այսօր հիշատակեցիք այդ փորձությունը։ Այսպես եք քայլում, չէ՞։ Բայց հիմա բաց թողեք հենակը, վստահությամբ քայլեք։ Աստված ձեզ հետ է, նա հրաշք է գործում ձեր մեջ։ Ընկերներ, 7 տարի նա չէր կարողանում քայլել առանց հենակի։ Վերադարձեք այստեղ Քրիստոսի անունով, քայլեք հավատքով, որովհետև դուք բժշկված եք, փառք Աստծուն։ Աղոթենք։ Հայր, ես աղոթում եմ այս մարդու համար Հիսուսի անունով։ Հրամայում եմ, որ բոլոր չարիքները և խնդիրները, որոնք կան այս մարդու կյանքում, հեռանան և այլևս չվերադառնան։ Եվ դուք ասեք. «Ամեն»։